Պետք չէ կարգավորված հարցերը կարգավորելու մասին խոստումներ տալ։ Այդ հարցերը կարգավորված են։ Հաջորդ հարցը Վոլոդիա Հակոբյան, Civic Պարոն վարչապետ, վերջերս դուք Ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցիք, որ մամուլին հղում նշեցիք, որ եպիսկոպոսներից մեկը KGB-ի գործակալ է։ Մենք հիշում ենք, որ մամուլը գրել էր այդ մասին, նշելով Եզրաս Ներսիսյանի, Կտրիչ Ներսիսյանի եղբորը համատեղությամբ։ Պարոն վարչապետ, վերջերս մի քանի օր առաջ Եզրաս Ներսիսյանը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից հերթական շքանշանը ստացավ։ Ուզում եմ հասկանալ, դուք այստեղ կապ տեսնում եք եւ Եզրաս Ներսիսյանի նկատի ունեիք։ Ես չեմ ասել եպիսկոպոսներից մեկը, ասել եմ Եզրաս, ասել եմ Կտրիչ Ներսիսյանի եղբայրը, չէ, տենց եմ, չէ, ասել, այսինքն տենց չի, որ ես տենց ինչ-որ անորոշ բան եմ ասել, ես նկատի եմ ունեցել, կարծեմ թե մի անունն էլ եմ տվել, եթե չեմ սխալվում ամբիոնից։ Համենայն դեպս ես տենց եմ հիշում, որ եթե տենց շատ կոնկրետ անունը չեմ ասել, այն նկատառումով, որ այնքան պարզ եմ ասել, որ անունը եւս մեկ անգամ ճշգրտելու անհրաժեշտություն չկա եւ կարծում եմ, որ այն փաստերը, փաստաթղթերը, որ հրապարակված են, ակնհայտ է դարձնում, որ Խորհրդային Միության ժամանակներից, այո, նա հավաքագրվել է որպես ՊԱԿ գործակալ եւ դա փաստ է եւ իմիջիայլոց հարգելի գործընկերներ, ես էլի զարմանում եմ, որ այսքան մեր հարգելի լրագրողները այդքան քննարկում են այդ հարցը, բայց տենց պարզաբանում չի ակնկալվում ոչ Կտրիչ Ներսիսյանից, ոչ իր եղբորից, այդ փաստերի առիթով։ Ասենք հիմա Կտրիչ Ներսիսյանը, երկու հարց պետք է պարզաբանել, երկու հարց, որը պետք է ունենա շատ կոնկրետ պատասխան։ Հարց 1. եթե Կտրիչ Ներսիսյանը երեխա ունի, եւ այդ երեխան ծնվել է իր կուսակրոնության ուխտը ստանձնելուց հետո, ինքը կարող է լինել, զբաղեցնել ամենայն հայոց կաթողիկոսի գահը։ Այս հարցը ինչի չի հնչում Հայաստանում։ Ասենք, որը մեկը ինչի չի որևէ փորձագետի, մասնագետի, մայր աթոռի ներկայացուցիչ այս հարցը տալիս, եթե նա ունի, ունենար, պարզվի, որ ունի աղջիկ, կամ որևէ մեկը, ով կուսակրոնության ուխտը ստանձնե, հետո երեխա է ունեցել, կարող է լինել կաթողիկոս, թե չի կարող։ Որովհետև ես էլի, որովհետև այսօր իմ արձանագրումը ուզում եմ, որ ճիշտ լինի։ Կտրիչ Ներսիսյանը կաթողիկոս չի։ Հայաստանյայց առաքելական եկեղեցին այսօր չունի կաթողիկոս։ Կա մարդ, որը ապօրինի ձևով գտնվում է այդ կարգավիճակում։ Ես այն օրը մի քննարկման ժամանակ հետևյալ օրինակն էի բերում, օրինակ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ասում է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ կարող է լինել վերջին 4 տարում միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող անձը։ Հիմա եթե ասենք, օրինակ, պարզվի, որ ես բանի, չգիտեմ ինչ երկիր, մի ուրիշ երկրի քաղաքացի եմ, եւ դրա հիմնավորումները ունեն անձնագիր եւ այլն, այդ պահի եւ այդ փաստի բերումով չեմ կարող ես վարչապետ լինել։ Նույն կերպ էլ կաթողիկոսը երեխա ունենալու բերումով չի կարող կաթողիկոս լինել։ Նա Կտրիչ Ներսիսյան է, դրա համար ենք մենք ասում Կտրիչ Ներսիսյան, որովհետև նա կաթողիկոս չի։ Ինչ վերաբերում է պարգևատրման փաստին, չունեմ մեկնաբանություն, ցանկացած երկիր ազատ է պարգևատրել ում ցանկանում է։ Այդ թվում հայաստանցի եպիսկոպոսին։ Այդ թվում եւ հայաստանցի եպիսկոպոսին։ Համենայն դեպս մեր օրենքը չի արգելում, էլ չեմ ասում, որ կարող է պարզվի, որ պարգևատրված անձը նաև Ռուսաստանի քաղաքացիություն ունի, դա էլ պետք չի բացառել։ Շնորհակալություն, Արտուշ Հակոբյան։ Պարոն վարչապետ, դուք համաժողովի ժամանակ արձագանքել եք